맞아요. 기스 메고라 라시도 카마타 스프라운데 있거든. Ես կողմնակից էի, որ ամեն ինչ հանգուցալ ուծում ստանա և խաղաղ ճանապարով, ինչը որ ումեցանք։ Իսկ հիմա օրինակ ինչպեսին են գնալու։ Հանգուցալ ուծումը իհարկե տեղի ունեցավ և իհարկե գոհ են, որ փողոցները չեն փակվում, որ մենք մեզ հանգիստ ենք ազգում, անարխորժություններ չկան։ Պարոն Գևորգյան, հաջորդ հարցը, արտահերթ ընտրություններ պատկերացնում եք այս տարի, թե ոչ, օրինակ դուք չեք կարծում, որ պիսի ամբողջականն այս հեղափոխությունը պետք է լինեն արտահերթ գործընթացներ։ Դե դա հեղափոխականներին պետք է հարցնեք։ Չէ, դուք որպես իշխանության ներկայացնում եք, նախկին իշխանության։ Ես դեռ հիմքեր չեմ տեսնում։ Ինչ են ասում։ Գտնում են, որ այս ազգային ժողովը լեգիտիմ չէ։ Նույն ովքեր են գտնում, ես չեմ կարծում, որ դուք ճիշտ արտահայտություն եք անում, որտեվ այդ բոլոր ուժերը ժամանակին արտահայտվել էին և գոհունակություն էին հայտնել ընտրությունների վերաբերյալ։ Եվ չի կարելի կասկածի տակ դնել արդեն անցած ընտրությունները։ Ինչպես կգնահատեք նոր ոստիկանապետի նշանակումը համեմատելով նախկինը։ Շատ բարի։ Այսինքն ավելի պրոֆեսիոնալ է, քան նախկինը, պարոն Գևորգյան։ Դե դրա համար ժամանակ է պետք, որպեսզի գնահատական տան։ Ամեն ինչ եղել է արդեն։ Դե ժամանակ է պետք, որպեսզի գնահատական տան։ Ես արդեն ասացի։ Երեխեք ջան, սա վերածեցիք դուք արդեն մամուլի ասուլիսի։ Կորումպացված չի եղել։ Այստեղից եզրակացություն, որ նրանք ովքեր հերոսներ են, ասաց Նիկոլ Փաշինյանը։ Կորումպացված են եղել, դուք չեք հիսում։ Ասաց Նիկոլ Փաշինյանը։ Ես ոնց կարող եմ չկիսել, եթե ես չունեմ փաստեր, որ տվյալ մարդը կորումպացված է եղել։ Դուք ուզում եք դեզի մեջ ասեղ գտնել, մի փորձեք։ Ամեն ինչ շատ հանգիստ է, շատ խաղաղ է, նորմալ է, տանք ժամանակ, ժամանակը ցույց կտա, նոր կառավարություն է ձևավորվել, ես ուզում եմ, որպեսզի իրենց մոտ հաջողվի և լավ աշխատեն։ Այսքան չեք խոնջնդոտելու որպես նախկին իշխանություն։ Հանգստանում է, վայելում է իր հանգիստը։ Ես չեմ տեսել պարոն Գասպարյանին, որպեսզի իմանամ, և չեմ կարծում, որ ծանր տանի։ Այդ գործնայությամբ մտադրություն ունի զբաղվելու, որ ուղղակի չհարցնում։ Ինձ այդ հարցնում եք։ Պարոն Գևորգյան, դուք ռեյտինգային ընտրակարգով ի վերջո եք ազգային ժողով, հիմա դուք չեք կարծում եմ հաջորդը մեծամասնականով կգամ և կընտրվեմ, ոչ։ Եթե մենք խոսում ենք ժողովրդավարությունից, ապա ժողովուրդը իրավունք ունի ընտրելու նաև այնպիսի պատգամավորի, որը ոչ կուսակցական է։ Այդ ուղին դե հիմա մենք գնում ենք փոփոխությունների, այդ դրա մասին միշտ խոսում էր ընդդիմությունը, խնդրեմ, դաշտը հիմա պարզ է, ազատ է, կարող են ցանկացած առաջարկ անել, մենք էլ կաջակցենք և կանցկացնենք։ Այսինքն ընտրական օրենքի գրքում փոփոխությունների անհրաժեշտություն, եթե կլինեն փոփոխություններ, եթե կլինեն առաջարկներ, որտեղ ես ինչին կողմ կլինեմ, կքվիարկեմ կողմ, ինչին դեմ կլինեմ, կքվիարկեմ դեմ, ես կրկին եմ ասում, եթե մենք խոսում ենք, որ ռեյտինգայինը հանենք, նույն ժամանակ ժամանակին ընդդիմությունը ձայներ բարձրացնում և ասում էր ժողովրդավար մեթոդներից ամենաժողովրդավարը մեծամասնական է, որ մարդը իրավունք ունի ընտրելու այնպիսի պատգամավորի, որը կուսակցական չէ, խնդրեմ։ Բայց տեսանք, որ Հայաստանում այդ համակարգը չաշխատեց, ովքեր մտան խորհուրդ։ Այսինքն ուզում են բռնանալ ժողովրդի կամքին։ Ինչ է նշանակում չաշխատես։ Ինչպես ընտրվեցին էլ մեծամասնականով, պարոն Գևորգյան։ Այսինքն կորոպցիան հիմքերը այդտեղ են։ Կորոպցիան բոլոր հիմքերը խոստացել են, որ բոլոր կորոպցիան հիմքերին կգա վերջ, ավելի հետևողական կլինեն, իշխանությունը փոխվել է, իշխանությունը հիմա այլ մարդկանց ձեռքում է, որոնք խոստանում են, որպես իրենք կանեն ամեն ինչ, որ չլինի կորոպցիա, որ չլինի ընտրակաշարքներ, որ չլինի ընտրակաշարքներ, այդ դեպքում ես ուղղակի իմ համար զարմանալի է, ինչ տարբերություն, թե ոնց կլինի ընտրությունը, եթե չկա ընտրակաշարք, եթե չկա խախտումներ։ Դուք ասացիք, որ մեծամասնականով հիմա էլ կգա ազգային ժողով, դուք այդքան վստահ եք, որ օրինակ արտահայտ ժողովրդի արդյունքում հանրապետականը այստեղ կարողանալու է հաղթահարել շեմը և անցնել։ Մենք իրար չհասկացանք, ես ուրիշ բան եմ ասում, դուք ուրիշ հարց եք տալիս։ Մեծամասնական ընտրակարգով։ Ոչ հանրապետական։ Ես առաջին ընտրություններում, ես չասեցի, գիտեմ, ես ասում եմ, մենք գնում ենք, մենք ուզում ենք փոփոխություններ անել։ Եվ անել դա։
Ռեյտինգային համերգ եւ մեծամասնական դարձնել։ Մեծամասնական խոսը չթռած, հոգ չասենք, ժամանակից շուտ եկեք հայտարարություններ չանենք։ Տեսնենք ինչ փոփոխություններ կլինեն ըստ այդ փոփոխությունների, հետո կմտածենք։ Ամեն դեպքում ընտրում է ժողովուրդը։ Ամեն դեպքում կողմնորոշվում է ժողովուրդը, թե ում ընտրել։ Համբերություն, որ հարաբերականի վարկանիշը շատ է եկել այս ընթացքում։ Ես կարծում եմ, որ իշխանությունը դեմ չէ ցանկացած դրական եւ լավ առաջարկի։ Ես համոզված եմ, որ իշխանությունները կոպիտ ասած փայտեր չեն դնելու նրանց ընթացքի ոտքի տակ եւ չեն փորձելու խանգարել։ Ավելին կասեմ, որ մենք օգնելու ենք, որպեսզի ստացվի նոր իշխանության մոտ։ Ոնք եմ ցանկացած ասել, քիմքեր չեր տեսնում արդարի ընտրությունների, բայց այն հանգամանքը, որ գործադիրում այլ մարդիկ են, օրենսդիրում մեծամասնություն այլ, դա արդեն հիմք չէ։ Աշխարհի ամենաժողովրդավար երկրում այսօր հենց այդպես է։ Երկրի ղեկավարը մի այլ կուսակցությունից է, պարլամենտում մեծամասնությունը այլ կուսակցությունից է։ Խոսքը Միացյալ Նահանգների մասին է։ Այդպես չէ, բայց կոնգրեսում հանրապետականը մեծամասնություն։ Հա, կոնգրեսում ես սենատում հակառակ։ Այսինքն լավ, լսեք, լսեք, աշխատելու, եթե կամք կա, ցանկություն կա աշխատելու, ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Կսկսենք աշխատանքները եւ կտեսնենք ինչպես ենք աշխատում։ Կամք եւ ցանկություն Նիկոլ Փաշինյանի թիմի, թե ձեր թիմի։ Ես աշխատող այսօր արդեն գործադիրը Նիկոլ Փաշինյանի թիմն է եւ իրենք պետք է կամք Դուք սպասում եք նման հանգուցալուծում Նիկոլ Փաշինյանի կողմից, որ հենց նա կլինի վարչապետի վերջը։ Ընդամենը մեկ ամիս չանցած է։ Ոչ։ Ոչ մեկ չէր սպասում, դուք էլ չէիք սպասում։ Նկատել եք, որ ժողովուրդը ձեզ չի։ Վարկանի շահավորում կավ հանգուցալուծի վերջին տարիներին։ Ես միշտ ազնիվ եմ եղել եւ հիմա էլ ազնիվ կգտնվեմ։ Եթե ես գոչ էի մեր թիմի շատ աշխատանքներից, դա չի նշանակում, որ ես կողմ եմ։ Իշխանապողությանը եւ կամ այն մարդկանց, ովքեր եկել են իշխանություն, բայց ես դեմ չեմ, որ նրանց մոտ լավ ստացվի։ Բայց նկատել եք, որ չեն սիրում հանրապետական ժողովրդը ավելի քան Հոսքի մասին։ Դուք այդքան մարդ ձեր թիմի մասին, ձեր թիմի մասին Փաշինյանի կան երկրում, որ հասունանում է արդեն այս հեղափոխությունը, համբերության բաժակը ոչ։ Ով նկատում էր, նկատում էր։ Մեծ հաշվով, եթե նկատեինք, չենք կայնի փաստի առաջ։ Բայց դուք արտահայտվել եք, խոսել եք այդ մասին, որ կա նման միտում։ Իհարկե։ Ինչպես է եղել արձագանքը ձեր խոսքերին։ Ну, չգիտեմ, տարբեր արձագանքներ են եղել։ Ժա, եղել է դեպքեր, երբ սվիններով են դիմավորվել, եղել են դեպքեր, երբ համաձայնվել են իմ հետ։ Հանրապետական թիմը բավականին մեծ է եւ տարակարծիք միշտ մարդիկ տարբեր կարծիքներ են ունեցել եւ երկար տարիներ այսքան երկար տարիներ ունենալ այդքան դժվար է, հասկացեք, դժվար է։ Այդ թիմը լքելու մտադրություն, ցանկություն կա։ Ոչ։ Առաջան ոչ, ես ազատ քաղաքացի եմ, ազատ մարդ եմ եւ ես եմ կողմնորոշվում եւ ես եմ պատասխան տալիս իմ ընտրողների, նաեւ իմ ընտրողների առաջ ես եմ պատասխան տալիս։ Իմ խորը համոզմամբ հանրապետականը պետք է ներքին աուդիտ անցկացնի եւ գնահատի հասկանա իր սխալները եւ լուրջ քայլերի գնա։ Եթե չգնա, եթե չլինեն նման քայլեր, իհարկե մի գուցե ես էլ գա ժամանակ եւ հասկանամ, որ այսինքն ոչ մի փոփոխություն չեղավ կուսակցությունը։ Պետք է լինի, ես կարծում եմ կլինի փոփոխություն։ Կարծում եք հենց կուսակցության ղեկավարի փոփոխությունը։ Ես համբերատար ձեր բոլորի հարցերին։ Ասում եք, որ Վալերի Օսիկյանը Նյու Յորքը դառնա ոստիկանապետ։ Երեխեք ջան, ես գուշակ չեմ։ Ես դեմ չեմ Վալերի Օսիկյանի ոստիկանապետ լինելուն, մյուսի ոստիկանապետ լինելուն։ Նրա պրոֆեսիոնալ ունակությունները, այսինքն թե ինչպես նա կաշխատի, ժամանակը ցույց կտա։ Բավականին բարդ համակարգ է։ Դուք եւս համոզվում եք, որ կուսակցության նախագահը պետք է փոխվի, որտեղ քննարկում գնի մասին, որտեղ ճակատավորի փոփոխություն եւս։ Համբերություն ձեզ։ Համբերություն ձեզ։ Կտեսնեք էլ։ Բայց դուք ուրեք վրազում։ Ուրեք վրազում։ Ես կողմ եմ նրան, ես հարմասմանը կողմ եմ։ Ես վաղուց եմ արտահայտվել եւ որ ժամանակն է, որ նա պետք է լինի հարմասում։ Դուք կոնկրետ նախագահություն ունեք այս իշխանապետության արդյունքում։ Ես արդեն վախենում եմ։ Ես բիզնեսներ չունեմ, ես բիզնեսմեն, ես վատ բիզնեսմեն եմ, դրա համար ես բիզնեսով չեմ զբաղվում։
դուք ցանոթ եք իմ հասարակական գործնեությանը, ես սպորտային մարդ եմ, ես սպորտը շատ եմ սիրում, ինչի մեջ ես միշտ հաջողում եմ։ Դուք Արշակ Հակոբյանի ճանաչում եք։ Ոչ։ Եթե հիշացնեք, եթե այդ ավելի ինքը ձեր հարցը շարունակեք։ Դա բռնություն է իրեն։ Ես տեղյակ չեմ։ Ձեր ասած բռնության, ինչ արտահայտություն արեցիք, որ բռնությունը իրարում հանդեպ։ Ես տեղյակ չեմ։ Տեսնում եք, Վալերի Օսիպյանը հիմա եկել է, ինքը Բավիթ է նույնիսկ արդեն դատախազ։ Դե իհարկե թոքնություն կանեն եւ այսինքն դա պրոֆեսիոնալների աշխատանք է։ Դուք ինձ հարցրեք, իհարկե, հա, դուք եթե մատնանշում եք, ես ահա այդպես անուն ազգանունով չէ, որ ասում եք, ինչպես դեմ։ Դե երկար տարիներ ծառայել է իր ղեկավարին եւ կարծում եմ այդ երկար տարիների աշխատանքային ստաժը արդեն իսկ խոսում է նրա երևի թե բարձր որակների մասին, որ նա երկար տարիներ նույն տեղում է։ Սպորտի նորանշանակ նախարարին ճանաչում եք։ Չեմ ճանաչում։ Իսկ որ տեղափոխվեց հին նախարարը այլ պաշտոնի։ Այն նախարար։ Այն նախարար։ Նախարարին ես հարգում եմ սպորտի պատասխանատու պաշտոնի եւ կարծում եմ, որ նոր պաշտոնում կփորձի իրեն արդարացնել։ Իսկ մասնագիտական ունակություններ, կարծես թե սպորտի մեջ։ Հազվադեպ ասենց բանը լինում չէ, որ այնքան պատասխանը, որ էլ հարց չունեն։ Չէ, սպորտի բնակավարը, մասնագիտացել հիմա այլ, տրամագտորեն այլ բնակավար։ Երեխիք, գիտեք ինչ կա, եթե լիներ բժշկի աշխատանք եւ բժիշկը վիրահատելու լիներ, ես կասեի, որ հա, չի կարողանալ, որովհետեւ դա վիրահատություն է, մարդու կյանքի հետ գործ ունի, բայց կան զուտ ղեկավար պաշտոններ, որտեղ պետք է մարդկային որակներ ունենալ, կորումպացված չլինել եւ պատրաստ լինել ծառայելու ժողովրդին։ Եվ եթե դու պարտաճանաչես, եթե դու կազմակերպված ես, կարող է եւ շատ ավելի լավ աշխատես։ Իսկ կան պաշտոններ, որտեղ պետք չի մարդկային որակներ ունենալ։ Բժիշկը կարող է մարդկային որակներ չունենա եւ լինել շատ լավ բժիշկ, շատ լավ խիրուրգ։ Ոստիկանն էլ թող լավ մարդ չլինի, բայց իր գործը լավ անի։ Շատ պաշտոններ կան, շատ գործնություններ կան, որ իհարկե ինձ եւ քեզ չպետք է գոհացնի իր մարդկային որակները։ Մեկ ուրիշին կարող է գոհացնում է, բայց թող իր աշխատանքը լավ կատարի, իր պետական աշխատանքը։ Մենք բոլորս գոհ կլինենք նրանից։ Շնորհակալություն բոլորին։